ասում ենք, հիշում ենք, շեշտում ենք, մենք իսկապես ունեցել ենք ազգային էլիտա, պայծառ ունեցել ենք, ունեցել ենք, թե հիմա բացատրեմ, վերջին 30 տարիների ընթացքում կամա թե ակամա այդ էլիտայի հետ սկսեցին վերաբերվել, գիտեք, որպես գործիք, միգուցե էլիտան ինքն իրան թույլ տվեց, որպես իր այդպես վերաբերվեն։ Շատ զարմանալի մի բան եմ ուզում արձանագրել, օրինակ, հիշում եք, երբ որ ազգային ազատագրական շարժումը 80 թվականին սկսեց, ինչ պայծառ մարդիկ, ինչ պայծառ ազնվորություններ, ինչ պայծառ գիտնականներ, գրողներ, դերասաններ կանգնեցին այդ շարժման գլխին։ Է հիմա խնդրում եմ այդ ամեն ինչ, եթե կարող եք, վերարտադրեք այսօրվա վեր իրավիճակին, մենք ունենք այդպես ազնվորությունները, այդպես մարդիկ, որոնց խոսքը միանշանակ անբեկանելի ու հարգանքի արժանի է, ոչ էլ սոցիալոգիստի մենք չունենք այդպես ազնվորություններ։ Որովհետև, իսկ պատահական 30 տարի նպատակված, որովհետև հանդուրժվեց, գուցե թույլեր ընտեղից է եկել երկրորդ նախագահի կողմից, եկեք պարզ խոսենք, պարզ միանշանակ, պարզ խոսելու եմ, թե չէ, հանդուրժեցին, պաշտոններ տվեցին, հատկապես Սերժ Սարգսյանը, այն որակը, այն տեսակը, այն գարշանքը, որ ատում էր Արցախ աշխարհը, որ ատում էր հայ ժողովրդի, որ ատում էր ազգային ամեն ինչ, հիմքը այդ ՀՀՇ-ն էր, ՀՀՇ-ական ցես մի հատ տեսական զզվանք ման ունեին, հայ Արցախին նկա, Արցախը պետք է տալ, որ լավ ապրել, Արցախը պետք է այս իշխանական վիճակում, այդ տեսակը մնաց եւ այդ գաղապարախոսությունը տարածվեց, հնարավորություն տրվեց, հետո եկավ Մինասյանը, Մինասյանն էլ ասեց, գիտեք, երեխու սոսկայի մասին գրել են, ես պետք է համագործակցեի դրանց ամենը ես իմ ստորագույն արարածի հետ, ու հնարավորություն տա, ինքը գնալ խորհրդարան, հետո աներ ես ազգետ էն, ինչ որ արեց, այսօր ինչ որ կատարվում է, այո, սա մասին է, եւ ինչ արեցին, եւ զուգահեռ բացեցին 10-20 լրատվամիջոցներ, որ ինչով էին զբաղված, ստորացնել հենց Սերժ Սարգսյանին, ստորացնել Հանրապետական կուսակցությանը, ստորացնել գեներալիտետին, ստորացնել նախկին նախագահներին, ստորացնել մտավորականներին, այս էլ դες պատկեր, բոլորը ստորացված, բոլորը ոտքի տակ, ստորացնել հայ առաքելական եկեղեցին, մեր ազգի համակարգը փոխեցին, այո, իհարկե մենք ունենք սա, Տիկինթով Մասյան, ամենա դժբախտությունը ինչ կատարվեց այս ազգի հետ, մեր ազգի հետ, մեր պետության հետ, Արցախի հետ արժե համակարգերը խեղվեցին, այսինքն այն արժե համակարգերի վրա, որով որ մենք դասիրակվում ենք, մեծանում ենք, մեր մեծերից դաս ենք ստանում, այդ արժե համակարգը խեղաթուրվեց, ճիշտ եք նկատում, ոմանց գնեցին, ոմանց պաշտոն տվեցին, ոմանց խոստումներ տվեցին, այսինքն մենք լավ ենք հասկանում, ցանկացած մարդու մեջ կա և լավը, և վատը, այսինքն այս մարդիկ սկսեցին աշխատել այդ վատ երևույթները զարգացնելու ուղղությամբ, այսինքն չփորձեցին այդ լավ մեր սովորույթները, մեր լավ դաստիարակությունը զարգացնեն, չփորձեցին աճող սերունդը տանեն այն ճանապարհով, որը որ իսկապես հայնը հարիր, հայնը հատուկ, այսինքն օտար բարքեր վերեցին, սերմանեցին մեր հասարակության մեջ, օրինակ դուք էլ երևի կհիշեք, ես էլ եմ հիշում, շատ ժամանակ մենք զարմանում ենք, որ միացենք բացասական ազնվորություն ենք տեսնում, բավականին զարմանում ենք, իսկ այսօր ցավոք սրտի, երբ որ մի լավ մարդ ես, դրական կերպար ես գտնում, սկսում ես նույնպես զարմանալ, այսինքն այսօր այս ազգը, գիտեք, ինչ տրագեդիա է ապրում, ես կարամ ասեմ, դա նույնիսկ ինքը չի էլ ճոգում, թե ինչ տրագեդիա իր հետ կատարվում էս ազգի հետ, այս ազգը արդեն կործանման ճանապարհին է, պետությունը կործանման ճանապարհին է, մենք գիտնականները, որոշ գիտնականներ ասում են 7000, որոշը ասում են 12000 պատմություն ունեցող ազգը, այսօր եկի կանգնել է պետության կորստի և ազգային կորստի շեմին, արդյոք սրա համար էինք մենք պատմության խորքից գալիս, արդյոք սրա համար էին մեր պապեր հայրենական պատերազմում հաղթում, կրվում, որպեսի թուրքը Ստալինգրադից հետո չմտնի Հայաստան, արդյոք դրա համար էր 88 թվի շարժումը, այդ զոհերը, այդ ազատագրումը, այո, ազատագրումը, այդ ազգային պորտքումը, արդյոք այդ ամեն ինչ ապարդյուն էր, դուրս է գալիս, որ այսօրվա իդեոլոգների տարած այս քաղաքականության արդյունքում այդ ամեն ինչ իզուր է եղել, այսինքն մենք սխալ ենք արել, որ թուրքերին
ամբողջ մեր կյանքում չեն կընդունել գրվել եք իրանց հետ։ Ինչ որտեղ սրանք կարող արդարացնել նույնիսկ 15 թվականի մեր կոտորածները։ Ասեն դե դուք ձեզ լավ չփայեցիք, թուրքերը ինչ անեին։ Անենց անեիք, թող ձեզ չկոտորեին։ Այսինքն ոչինչ, որ մեր ասենք արվեստներ կորում, մեր գենոֆոնդներ կորում, մեր էլիտաներ կորում, ոչինչ, թուրքի հետ համակերպեք, աշխատեք ու ապրեք։ Ստեղ ինչումն է դժբախտությունը նաև կարանում, որ այսօր եւ կառավարող իշխող ուժը, եւ ինչ որտեղ նաև ընդդիմությունը, ինչ որ անհասկանալի օրակարգերով են առաջարկվում։ Մի կողմից հասկանալի է, իսկ մի կողմից ճիշտ է կանհասկանալի, մի կողմից տեսեք ինչ ուժերի դեմ են դուրս եկել։ Սենց մի բան էլ պետք է արձանագրել դիտ ինֆորմացիան, կներեք։ Այսօր եկեք տեսեք մի հատ ինչ որ դաշինք է ձևավորվում մեծ հաշվով։ Հիմա իհարկե ամենամեղավորը մենք ենք։ Միանշանակ։ Բայց մյուս կողմից կայսրությունները դաշինք կազմած խժռում են Հայաստանը, Ռուսաստան, Թուրքիա, ԱՄՆ-ը բաժանում են առանց մեզ մեր երկիրը։ Մեր հաշվին այնտեղ բանա գործը տեսնում անդեռ Ռուսաստանը։ Բայց եկեք սենց մի հատ Թուրքիան, ԱՄՆ-ն էստեղ էլ թույլ ցած։ Եկեք սենց մի հատ գործը։ Սենց մի գործոն եկեք արձանագրենք։ Մեր ամբողջ պատմության ընթացքում մեզանից ավել հայ ոչ մեկ չի եղել։ Եթե դու ինքդ քո ինքնությունը չես հարգում, չես պաշտպանում, դիմացին նվարվում ակու այդ ինենց ինչ որ ոնց որ զուտ ես տալիս։ Իմի Ռուսաստանի դաշնակը։ Իմի անդրադառնանք, որ եթե մի քիչ պետք է ինքը մեզ ապետ, իր այնպես գրողի ծոցը պատմականորեն Թուրքիա, Ադրբեջանից քո հարցերը։ Ես ունես խնդիրներ ունես։ Էլի ավելի ռուսակ, ռուսամեծ ժողովուրդ, հայ ժողովուրդն է, այստեղ նկատի ուներ, չեմ ասում Արցախի ժողովրդի ինչ ռուսա։ Դա պատմությունն է ցույց տվել։ Եթե դու ուզում ես ներկա լինես, հապիտի թողես ջարդեն, ստորացնես Ռուսաստանի դաշնություն։ Այդ օգաս էտես չի լինում։ Դեբիլ, դեբիլ տեսանք ինչ արեց։ Սա բոլոր երկրները կորցնում է, հետո տանը 20 միլիարդ ծախսում է Ուկրաինա պահելու համար։ Եվ որ ժամանակին ասում են, այ եսի մինչեր կացինով չի էս աշխարը։ Կացինը, հա, պետք է, բայց կացինով չի, էլի։ Վերջում գաս կացինով, չգիտեմ, Թուրքիայի դեմ էս գալու, թե ինչ։ Դե պատմությունը սովորաբար ցույց է տվել, որ Ռուսաստանը ավելի հեշտ իր խնդիրները հետո է լուծում։ Ռուսաստանը հետո անճանությունից, չգիտեմ ինչ անենք։ Ռուսաստանը իր խնդիրները հետո լուծում է, ոչ թե դիվանագիտորը։ Նա կարող ասենք ի սկզբանե դիվանագիտորն էլ, եթե իսկապես կարողանա, կլուծեր դիվանագիտորը։ Բայց այսօր Ռուսաստանում էլ որոշ առողջ ուժեր արդեն արձանագրում են այդ փաստը, որ Ռուսաստանը այս վերջի 30 տարում հետ սովետական, հետ խորհրդային տարածաշրջանում շատ սխալ, թույլ, անատամ արտաքին քաղաքակրթություն է վարել։ Շատ, որը որ բերել է այն իրողությունը, որը որ այսօր կա։ Նույն հենց Ուկրաինայում, նույն հենց Հայաստանում, նույն հենց այստեղ դեսպան ընդունելությունը կազմակերպում թրքապաշտ, թրքամերրած ինչ որ մարդկանց հրավիրում է։ Դուք լրիվ չգիտեմ ինչ է։ Ցուցակի մասին իմանում եմ, ովքեր են հրավիրված, կամ սրանք են դեբիլ, կամ էլ ինչ-որ խաղ են անում, կամ չգիտեմ ինչ է ասում։ Շատ հավանական է, որ այսօրվա Հայաստանում գործող ռուսական դիվանագիտական կորպուսը, որը որ ես չեմ բացառում, որը որ իսկապես կարող է հնարավոր է, ինչ որ միտեղ այսօրվա վարվող ռուսական քաղաքականություն հետ համաձայն չի, չի կիսում այդ տեսակետը։ Շատ հնարավոր է։ Այսօր եթե նկատել եք, Ռուսաստանում էլ գործընթացներ են գնում, ինքնամաքրման գործընթացներ են գնում։ Ես համոզված եմ, որ այդ ինքնամաքրման գործընթացները շատ արագ եւ էֆեկտիվ Ռուսաստանում տեղի կգտնան, կվերջանան, ու ինչպես ասում են, ամեն ինչը կգա, ես ամենայն դեպս հույս ունեմ, որ այդ ամեն ինչը տեղի կունենա։ Որովհետեւ եթե լսեցիք Ռուսաստանի Դաշնության նախագահի ելույթը Պետերբուրգյան այդ համաժողովին, բավականին լուրջ, բավականին հիմնավորված եւ շատ խոստումնալի ելույթ էր, ասեմ։ Ու վերադառնանք եկեք մեր, ասենք, ներքին խնդիրներին, իհարկե արտաքին խնդիրներն էլ են շատ կարեւոր։ Ուրեմն, ինչպես ես նշեցի, դուք եք նշեցիք, պետության եւ ազգերի հետ վարվում, ինչպես որ դու թույլ ես տալիս, որ քեզ հետ վարվեն, վերաբերվեն քեզ։ Այս ամեն ինչը հետևանք է մեր տարած արտաքին եւ ներքին քաղաքականության։ Առաջին հերթին ներքին, ներքին եւ կադրային, եւ տնտեսական, եւ քաղաքական քաղաքականության հետևանք է այս ամենը։ Այս ամենը ինձ շատ ժամանակ առիթ է տալի մտածելը, որ լավ, արդյոք այն ուժերը, որ ղեկավարել են այս երկիրը, այդքան էլ շատ են սիրել Հայաստանն ու այս ազգին։ Ամենան դեպս երկու հանրապետություն են ունեցել։ Ես հասկանում եմ, ունենալը քիչ է, պահելը։ 30 տարի վայելել եմ անկախ
Երկիր ամենից հպարտ եմ եղել։ Բոլորս ենք հպարտ եղել։ Բայց ի պատիվ իրենց, դա պիտի ընդունել, որ հայ ժողովուրդ էս Հրանտ Բագրատյանի խոսքերն է։ Երբևէ էսպես լավ չի ապրել իր պատմության մեջ, երբևէ էս էլ համաձայնեմ իր հետ։ Ոնց որ ապրել է այս 25 տարի, վերջին 25 տարի։ Ես մի քիչ չեմ համաձայնի այդ մտածմամբ։ Անկախ սովետական միության ժամանակ մենք չունեինք այդ ազատությունը տարբեր երկրներ գնալու, մենք չունեինք բազմաթիվ։ Մենք նորից վերադարձանք Իգնատերի տոմսին։ Չէ, նաև ճանաչողությունը մեծ շատ կարևոր է։ Եկեք համաձայնենք ինձ հետ։ Շրջակայությունը դրսևորվել է, դրսում նաև պրտությունը, դա նաև շատ կարևոր է։ Եկեք համաձայնենք ինձ հետ, որ ինչու՞ չէ, որ Որացել են դատարկ խանութները սովետական միության։ Հա, ես հիմա Ես լիքը խանութներն եմ հիշում։ Չէ, ես չեմ հիշում։ Ես կարող եմ հերթերն եմ հիշում, ես կարող եմ հրաշալի բաներ ասել սովետական միության։ Հիմա մենք եթե սկսենք, բայց եկեք ասենք, որ մենք բանը վայելել ենք մեր Հայաստան աշխարհը, պետությունը վերցրել ենք։ Միանշանակ։ Եկեք գնահատենք, եթե Ես գնահատում եմ, արձանագրում եմ, գնահատում եմ, բայց Եկեք ասենք, էլի օրինակ Իսրայելի ամբողջ քաղաքականությունը պետականության ինչու նկայանում։ Նրանք չեն ապրում այս օրվա օրով, նրանք ապրում են ապագայով։ Իսկ մենք ապրել ենք այս օրվա օրով։ Այս անցած 30 տարին մենք ապրել ենք այսօր կա լավա, վաղը ինչ կլինի, էհ Աստված կտա կամ չի տա։ Որը որ 100 բանակ ունենք, 100 զինտեխնիկա ունենք։ Ահա, այդ ամեն ինչը պահելու համար, այսինքն պետք է ունենալ ռազմավարություն, որը որ մենք համաձայնենք չենք ունեցել։ Մենք Գոնե 10 տարվա առաջ գնալու 20 տարվա հերանկարային ոչ մի ստրատեգիա չեն ունեցել։ Եթե հանրային կյանքում, քաղաքական կյանքում դեր խոսք կշիռա ունեցել հակ Արցախյան թևը, Օվադրա մեղավորը, դա եմ ասում։ Եվ նրանցից ամենաողորմելին ունեցելա դիրք եւ տեղ հայտնվել ազգային ժողովում, դա անշուշտ մեր պետության եւ այս ժամանակվա իշխանության պատճառն է։ Եկեք համաձայնվեք, որ այդ ուժերին ժողովուրդը չի տարել ազգային ժողով։ Այս ժողովուրդը, ժողովուրդը տանում կոտորում է 4 տարի, 4 տարի առաջ։ Հերիք այդ դերասանակաբան ժողովուրդը լավն է։ Ժողովուրդը մեզ մորթում են, բայց ուրեմն ասեմ, ցավոք սրտի, եւ ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում ժողովրդի հավաքական միտքը շատ հեշտ է կառավարել։ Որովհետեւ ամբողջ աշխարհում տեղի ունենում եւ կատարվում է ինչեւ այսօր։ Հավաքական միտքը ժողովրդի շատ հեշտ է կառավարել եւ ուղղորդել։ Դա անում են իշխող ուժերը, թե կոնկրետ պետության, թե համաշխարհային, թե գլոբալիստական։ Դա համար ես իմ խոսքը սկսեցի, որ մեր ազգային էլիտան պարտվել է։ Միանշանակ։ Որովհետև ազգային էլիտայի որակն է կորել, եթե չեմ ասի, եթե չասել, որ ընդհանրապես ազգային, խնդրում եմ դիտ ինֆորմացիա, այսօր ինձ տվեք մի անձնավորության անուն, որի խոսքը այս ժողովրդի գոնե 50%-ի համար անբեկանելի է։ Ես մարդիկ քիչ են հանդուրժում Արմեն Գրիգորյանը, որ խոսքը որոշակի շրջանակ լայն տարածումն անգամ էլ չհանդուրժեցին, ուրեմն ասա այդպեսի։ Իրականն էլ այդ գործը տեսա։ Դե խնդիրը հանդուրժողականության մասին չի։ Խնդիրը կերպարի մասին է, որ մենք այս 30 տարում ինչ ունենք կորցրեցինք եւ նորը չստեղծեցինք։ Մենք լուրջ մտավորական բարձր ինտելեկտով խոսա Ալվար Պետրոսյան, տեսեք ինչ էին անում։ Երջանկա հիշատակ Ալվար Պետրոսյանը, տեսեք Ինքան ողորմելի, որ անգամ ванը չկազմակերպեցին, թույլ չտվեցին, չէ՞։ Դե այդ ամեն ինչը խոսում է այսօրվա իշխանությունների մոտեցմամբ։ Շատ ժամանակ իմ մոտ տպավորությունը ստեղծվում, որ այսօրվա Հայաստանում Հայաստանի շահերը պաշտպանող ուժեր չկան։ Հայ ժողովրդի, Արցախի շահերը պաշտպանող ուժեր չկան։ Ո՞ն շահերը ասես պաշտպանվում են, բացի այս ազգի ու այս ժողովրդի։ Դե կարող է գալիս են գլխավոր հարցին, իսկ Արժանյա մեր ազգը։ Իսկ արդյոք նրանք են, որ պետքա որոշեն այս արգարժանիացը, չէ՞։ Դրա համար եմ ասում, այսօր մենք շատ իսկապես ցավալի մի իրավիճակի մենք գտնվում, մի գրողություն մեջ են գտնվում, որ ինքնության կորստի, պետականության կորստի, ազգի կորստի խնդրի արժեք ենք կանգնած ու իմ համեստ կարծիքով հանրաճիշտ կա ինչ որ մի նոր ձևավորվող ինչ որ մի շարժում, մի ուժ։ Չեք տեսնում, ժամանակ չեն թողնում ինչ արագ են անում։ Դե դրա համար պետք է աշխատում։ Ժամերի հարց է։ Արցախը հանձնելու, Սյունիքը հանձնելը, ժամերի հարց է։ Բերձորի ճանապարհի հետ կապված ճիշտ եք ասում, ես նաև ունեի Վայմբերի Երևան, ասի դե մի հատ եկեք։ Ես ոմենակից չի ստորացնելու, մի հատ հնա։ Այհարկե, այհարկե, այհարկե։ Դեր զորի ճանապարհ արդարացողների ես չեմ չգիտեմ ինչ ասեմ, ոնց բացատրեմ։ Միգուցե այս մարդիկ ինչ որ հատուկ
հանձնարարական ունեն, այդ հանձնարարականով եկել են ու այդ ծրագիրն են իրականացնում։ Միգուցե շատ հնարավոր է։ Դեպքերի լոգիկան, տրամաբանությունը ինձ իրավունք է տալիս, որպես ես այդպիսի կարծիք ունենամ, որովհետև չի կարա հայ ազգի մեջ ծնված, հայ հասարակության մեջ դաստիարակված մարդ այսքան հայատաց լինի, այսքան թշնամական երկրի շահեր պաշտպանի։ Չի լինում այդպես բան, ամեն դեպքում ես չեմ տեսել։ Չի լինում։ Հետո մենք դե պաստորեն լինում է։ Հետո եկեք ձեզ էինք ընդունել, որ չի լինում հայ, հայ այդպես չի լինում։ Հաջելա ջան, ես անկեղծորեն կարծում եմ, որ չի լինում։ Ես հելա գարբելա վստահ եմ կյանքի վերջին։